Այս աստիճաններով ամփորձանգիչնելու կամ բարձրանալու շանսերն այնքան էլ մեծ չեն։ Վտանգավոր է հատկապես գիշերը, սակայն Սանահին կայարան թաղամասի համար մեկ շենքի բնակիչների ու նրանց հյուրերի համար դրանք դեռևս շարունակում են միակ գործածվող ճանապարհը մնալ։ Այս աստիճանները 30 տարվա պատմություն ունեն։ Տարիների ընթացքում աստիճաններից մի քանիսը ճակճկել են և շարքից դուրս եկել։ Շատ են ընկել։ Պատահել է մի նարդիվան կամ երկու նարդիվան կոտրել է ներքև ընկել, մարդիկ չեն գիտեցել։ Մթով, գիշերով կամ եկել են, ընկել են մեջը, ցեկով էլ են ընկել, մարդիկ մլորված գալիս են, ինչ գիտեն կոտրած է, ընկալիս են ունգնը մեջը։ Աստիճանների ներքևում գտնվող շենքերի բնակիչները գրեթե ամենօր են ականատես լինում ընկնելու դեպքերի, թե նրանց ու թե ընկնողների համար սա արդեն սովորական երևույթ է դարձել։ Ընկավ այդ նարդիվանների մեջ ու սենց ավախ մամա ջան, մութ էր, չտեղանք այդովա, այնա մեկ էր նավեկացավ ախ վախանելու գնաց, բայց չտեղանք ովա։ Բնակիչներն իրենց ուժերով մեկ անգամ չէ, որ վերանորոգել են այս աստիճանները, սակայն կարճ ժամանակ անց նոր ճաքեր են առաջանում, հատկապես վերջին մեկ տարվա ընթացքում վիճակն ավելի է վատացել, այդ պատճառով էլ համար մեկ շենք և շենքից վերև գտնվող առանձնատներ հասնելու համար բնակիչներից շատերը նախընտրում են M6 միջպետական ճանապարհով անցնել, որը սակայն պակաս վտանգավոր չէ։ Մի փոքր անուշադրություն և դժբախտ պատահարն անխուսափելի կլինի։ Ժողովուրդը գնում են գալի, երեխեք են, բան են, կնանիք են, ճանապարհով էլ գնալ չի լինում, որտեղ մեզ մեքենաներ են, անցած շատ արագ գնում են գալի, փակ ճանապարհ, բավարարտա, չի երեմ ոչ մի բան։ Ալեքսանդր Սոկրատյանը համար մեկ շենքի բնակիչ է, ասում է ամեն անգամ ոտքն աստիճանին դնելուց առաջ ամուր բռնում է աստիճանների բռնակից, քանի որ մեկ անգամ արդեն ընկել է այստեղ, աստիճանների վիճակը բարելավելու նպատակով մի քանի անգամ շարքից դուրս եկած աստիճանները փոխարինել են ուրիշներով, վերջին անգամ մոտ մեկ ամիս առաջ են վերանորոգում կատարել։ Կոտրած նարդիվանը ըստեղ լսրած ուրիշ բերել ենք փոխել, սարքել ենք, բայց էլի տակի շվելերը, երկուած շվելերը գծած, այս մի կողքի շվելերը վերանգել, թե պտելա կոտրել, թե նստվածնա թուլերել, նստելա, թե ինչ այլել, այս վիճակինա, թե քվելա, մարդիկ սոտ են տալի, վերեն ընգնան, վախմ են գնան։ Բնակիչներն ասում են, որ բազմիցս դիմել են համապատասխան մարմիններին, սակայն 1984 թվականից մինչ այժմ աստիճանները հիմնովին չեն վերանորոգվել, քաղաքապետարանից էլ երբեք ոչ մի ներկայացուցիչ չի եկել։ Ոչ մի անգամ, ոչ մի քաղսովետից մարդ, բան չի եկել, շատ անգամ դիմել ենք, էլի չեն ներկայացել, չեն նայել, հիմա ես վիճակին ա, գոյն է գան մի հատ նայեն, անպայման մի մարդ պտի վերեն գնի, տակն է գնի։ Ժամանակին դա մեկ անգամ արդեն նորոգում անցել է, այդ հատվածի կապող աստիճանների խնդիրը դեռ նախկին տարիներին էլ բարձրաձայնվել և ոչ միայն բնակիչներ, այլ հենց քաղաքապետարանն էլ տարիներ առաջ դեռ վերականգնման, վերանորոգման աշխատանքներ արել, բայց ժամանակի ընթացքում նորից մաշվածության հետևանքով անհրաժեշտություն առաջացել է, մենք թաղամասերում շրջելով, նաև այդ տվյալ թաղամասում բնակիչների այդ հանդիպումների ընթացքում տեսել ենք և իրենք էլ դիմել են այդ աստիճանների վերականգնման հարցով։ Ալավերդու քաղաքապետը նշում է, որ այս տարվա ընթացքում ֆոնդային բյուջեի համալրման արդյունքում նշված աստիճանների բարեկարգման որոշ աշխատանքներ կնախատեսվեն, սակայն հիմնովին վերանորոգում չի իրականացվի, քանի որ դրա համար ավելի մեծ միջոցներ են անհրաժեշտ։